մի փոքր ժամանակ տանք, որ մեզ միանան մեր հայրենակիցները, մեր ընկերները։ Ահա ես կխնդրեי նախապես բոլորից, որ միանալու պես փորձեք տարածել այս նյութը, որտեղ ի վերջո մենք горծ ունենք անելու եւ բাবականին շատ։ Բাবականին շատ горծ կանելու։ կա Դրանում ոչ ոք չի կարող կասկածել։ Ուզում եմ այսօրվա այսը իմ եթերে սկսեմ մի հարցով Ա, դուք ո՞նց եք վերաբերվում հայատյաց մարդկանց ինչպես եք վերաբերվում երբ գիտեք որ մարդիկ հայատյաց են անկախ դրանից նա հայախոս է հայալեզու է թե օտարախոս է օտարազգ է եւ այլն եւ այլն անկախ դրանից ինչպես եք վերաբերվում երբ ձեր սեփական ազգի հանդեպ ապելությամբ է լծված ձեր դիմացինը ձեր մասին խոսողը ձեր ազգի մասին խոսողը ինձ համար դա սարսափի առաջացնում իսկապես սարսափի առաջացնում որովհետև չգնահատված լինելու այդ երևույթը իսկապես սարսափելի է ցանկացած մարդու համար կլնի դա որով է մարտ իր ընտանիքում, որով է գործնային նվիրվածություն հալուց հետո չտեսնել գնահատանք, գնահատական այս ընտանիքի կողմից, կամ պարզապես որպես մասնագետ, մասնագիտական լուրջ ծառայություններ ներկայացնելուց հետո չգնահատվել իբրև մասնագետ, այլ ավելի շատ քարկոծվել ոչ մասնագետների, ոչ պրոֆեսիոնալների կողմից իբրև ազգ տված լինելով աշխարին նորարարություններ, գիտություն եւ այլն եւ այլն եւ դրանից հետո չգնահատվել դրանով այլ քեզ զգացմասն է ստեսակ անտեր եւ անտեսված վիճակում ը դա բնականաբար ծնունդ է առնում հայատիացությունից, այսինքն հայի հանդեպ եղած ապելությունից։ Նույն այս քաղաքում, որտեղ որ, որ հիմա ես բնակվում եմ, որտեղ որ ես հիմա գտնվում եմ այս պայն գլենդել քաղաքում, քաղաքի քաղաքաշինության եւ տնտեսական զարգացման, կարելի ասել 50%-ից ավելը դա հայերի շնորհքն է եւ հայերի աշխատանքն է, հայերի ջանքն է։ Եվ երբ օտարների կողմից նկատում ես ապելության զգացողություն հայերի հանդեպ, կլնիդա antrutyunneri ժամանակ ավելի ակնհայտ կամ ըը կլնիդա բարձապես տարվա կտրվածկով ցանկացած ժամանակ դա սարսափի առաջացնում չգնահատված դինելու և մի տեսակ անշնորհակալության զգացողությունը դիմացինի կողմից դա իսկապես սարսափի առաջացնում եւ դրա պատճառով մենք յուրաքանչյուրս փորձում ենք անել Ավելին անենք երևի ինչ որ բաներ, որոնք որ տեղի չեն, պետք չեն, որովհետև կլիներ, որ խոզերի առաջ մարգարիտներ են շախտվել եւ մեկը այսպես թե այնպես չեն հասկանալու։ Գիտեք, այ երբ որ հայատյացությունը գալիս է հայերի մեջից, հայախոսների հայալեզուների մեջից դայսկապես ուղակի և, Ես չեմ էլ կարող բարեր գտնեմ առանց վիրավորելու եւ չեմ ուզում հենց սույգ վիրավորանքներով, որովհետեւ գիտեք ինչ օրվա վերջում մեր ընտանուր падկերն է վնասվում, օրվա վերջում մեր ընտանուր Երևույթի իբրև ազգ վնասվում է։ Նմանվում ենք ցեղատիպիկ, ամ ինչ որ մի բանի, հասկանու՞մ եք, եւ դա մեզ ձեռնաтуճ է, որովհետեւ հենց այդ պատճառով է, որ մենք եթե մեր տեսակը ազգից վերացենք ցեղատիպի եւ այլն եւ այլն, մենք ավելի շատ կկործնենք մեր եղած տարածքները արդեն պատմության ընթացքում երբ հետ էս նայում եւ անդրադառնում թե ինչեր էս կործրել ազգիդ իմաստով, հզորության դիմաստով եւ ընդհանուր արժեքների արժե համակարգի իմաստով ուղակի սարսափելի է, անընդունելի է։ Բայց գիտեք, ես պես կասեմ, հա մի փոքր վիրավորանքով հույսով ես որ հարված ու ուժեղ կլնի այդ վիրավորանքի, բայց ինչպես կարող է մի աղջիկ գրել թե դե, գիտեք Երանի թուրքը գա մտնի եւ բոլոր Նիկոլի ընտրողներին սփանի մտնի Հայաստանի տարածք եւ բոլոր Նիկոլի ընտրողներին սփանի։ Այսինքն ով կարող է լինել այսպիսի մի անձ, այ կարող է լինել մի ժամանակին Աբորտի վրա գումար խնայած ծնողի զավակ, հասկանում եք այդքանը։ Այդքանով սահմանապակեմ այդ մարդուն բնութագրելը, թե ինչ տեսակ մարդ է կարող է նման արտահայտություն անել։ Ա գալով գալով մեր ուրեմն անելիկին գիտեք ինչ, թող ոչ ոք, ոչ ոք իրեն չդնի ինչոր էլիտայի տեր, զարգացած, ինչ որ, չգիտեմ, հայի ամենալավ եւ ամենաերանելի տեսակի տեղ եւ մտածի, որ այն հասարակ քաղաքացին ինչ որոշումներ որ անում է, այդ իր որոշումները ոչ մի կոպետ չարդեն։ Եվ պետք է այդ կարեւորագույն որոշումները արվեն միայն ճակերտավոր էլիտա կոչվածների կողմից։ Այն հասարակ քաղաքացին, հասարակ ժողովուրդը չի կարող մասնակցել դրան։ Նրանց մասնակցությունը կարևոր չէ։ Նրանք անիմաստ մարտիկ են, անարժեք մարտիկ են։ Հասկանում ե՞ք, այս տեսակ բաներ թող ոչ ոք իրան թույլ չտա մտածելու անգամ, քանի որ ժողովուրդն է որոշողը, ժողովուրդն է հաղթողը, ժողովուրդն է ապագան, ժողովուրդն է ուժը, որին պետք է ենթարկվի ցանկացած чиновниք։ Գիտե՞ք Գիտակ գնում ես հետ եւ նայում ես որ տարիներ շարունակ այսօր խոսում են անգրագիտության մասին, մարտի կերպը մեն խոսում են իրենց բարերը չեն կարողանում ճիշտ բարակապակցությունները կազմել եւ այլն եւ ասում են այդ անգրագիտները սենց ասացին, այդ անգրագիտները նենց ասացին ժեխեր, չգիտեմ, ինչեր եւ այլն։ Գիտակ ինչ։ Այդ տարիները, որ հետես գնում եւ տեսում ես թե կրթական համակարգին ինչ տեսակ վնասներ են տրվել։ Երբ որ դասատունները վախեցել են մեր ժամանակ ցավոք սրտի սովետական ժամանակում դասատուներին մենք այնքան ենք հարգում, այնքան ենք լսում, այնքան ենք ենթարկվում որ անգամ չենք պատկերացնում որ նրանք էլ մեր նման մարդ են, մեստում են նրանք ղեր մարդ են, մեստում են նրանք հաց չեն ուտում, մեստում են նրանք, այսինքն իրանք էլ էին այնքան կոռեկտ ու պարկեշտ, որ իրանք իրենց ուրիշ ձև էին պահում մի տեսակ։ Բայց գալիս է մի ժամանակ, որտեղ որ այդ դասատունը թե քո լակոտիտ վրա ջղայնանում է կարող է ախրոնիկներիտ ուղարկես ու ծեցեն այդ դասատուին ու այդ դասատուները արդեն սկսեն կամած կամած իրանց ավելի ստերկացած ստորացած վիճակում զգալ եւ չզբաղվել նրանց թե կրթությունով թե դաստիարակությունով թե եւ այլ եւ այլն այсин երբ որ դու քեզ համարում ես էլիտա եւ ես ցողնում որ այն մարդիկ ովքեր որ պետքա խո Զաբակներիդ կրթության վրա նրանց զարգացման պրոցեսի վրա ունենան իրանց ազդեցությունը, որով կարելի հետագայում հպարտանալ։ Ես հպարտանում խոնարհվում եմ այն բոլոր իմ ուցուցիչներով, ովքեր ողջ են, իրանց ձերքերն եմ համփում եւ իրանց շնորհակալություն եմ ասում, թեև ինքը 7-րդ դասն եմ հայաստանում հասցրել դպրոց հաճախել, ովքեր որ չկան, մինչեւ իմ կյանքի վերջը ես նրանց բար հիշատակը կկպահեմ միշտ իմ սրտում։ Եվ ամեն անգամ երբ իմ համադասարանցիների հետ այս հանդիպումը մենք անընդհատ հիշում ենք մեր սոցիալիշներին սոցիալчуիներին ուսուց եւ անընդհատ գովքով ենք նրանց մասին խոսում եթե համակարգը ընդհանուր ինչ-որ վատանում է եթե մարդկանց հացփորի ստրուկի վիճակի մեջ են ուզում պահած լինել եւ ցես թվում է դեր հետ մարտիկ է մարտիկ են որոնց կարող եք դուք ուղակի թելադրանքով գնալ ասեմ որ առողջացել են այդ մարտիկ բուժվել են լավացել են Այդ մարդիկ հասկացել են, որ իրंचं կամքը ինչ որ միտեղ կհասնի, եթե միավորվեն։ Ուսած ես վառապացույց։ Այսօր եւ 3 տարի առաջ դես վառապացույց, որ երբ որ համախմբվի ազգը, երբ որ համախմբվի ժողովուրդը, երբ որ նրանք իր հասկանան իրंचं անելիկը գնահատվելու է, իրंचं գլխին անընդհատ ինչ որ մտրակով չեն հարվածելու, թիկունքից չեն խփելու, չեն վնասելու, ինչ որ համակարգ չկա, որ Չես կարող գնալ մեկին բողոքել, որովհետև բոլորն էլ իրանք են։ Այդ վիճակից դուրս, ըհ, այ այդ ժամանակ հիմա པարզ ապացուցեցին, մարդիկ ա, այն ժամանակ ապացուցեցին, որ կարող են հաղթահարել։ Եվ հիմա էլ ապացուցեցին, որ անկախ ամեն ինչից, թե ինչեր կծախսեն, ինչեր կգործադրեն, ինչ ուժեր եւ այլն եւ այլն, ժողովուրդը ավելի ուժեղ է։ Ժողովուրդը Մենք ստեղծագործ ազգ ենք։ Մենք կարող ենք շատ բաներ անել։ Դուք ստեղծագործ ազգ, ստեղծագործ յոգովուրդ։ Մենք պետք է ուղղակի գնահատենք, տեսնենք մեր շուրջը ինչեր կա, ինչերից կարող ենք հասարակ մի բան, հա։ Այդ արեստаվոր է, շնորհков մարտիկ։ Ովքեր որ անընդհատ արտադրում ինչ-որ մի բան ստեղծում են, անընդհատ ինչ-որ մի բանանում են։ Դրա համար ինչ-որ վերնիսաժ է ստեղծվել, վերնիսաժի արևտուրով այդ մարտիկ ինչքան որ կարող են, կարողացել են բնականաբար ոչ էլ հիմա ապրել են։ Գիտակիցք է թե հարթակներ են ստեղծվում, որ այդ հարթակների միջոցով այս մարդկանց առևտուրը ավելի գլոբալ կարա դառնա։ Եվ մենք հայերս անընդհատ սատարենք։ Ումից ենք, ու ենք բողոքել ու ոչ մեկից։ Աբրանքը արտակար կապրանք։ Եվ մենք կարող ենք այդ ապրանքների ապրանքատեսակից օգտվել։ Եվ մի գաղափար, որը ծնվել է պատերազմի ժամանակ, հա, buyarmenia.com։ Մտեք, գնացեք ձեր առևտուրը ամեն ինչ, Ամերիկայից կամ որևէ այլ երկրից։ Ձեր առևտուր արեք։ Թող հայ արտադրողը ունենա իր սպարման միջոցները ավելի լայնացված, ավելի թող հզորանան։ Ո՞վ է հզորանում ողովա վերջում։ Նստենք, մենք ճանենք այդ բաները, ընդհանրենք այդ հայ սպառողին։ Ոչ մի հայ սպառող, ոչ մի հայ մարդ, յոգովուրդ, կարիք չունի ոչ մի ողորմության, ոչ մի նման տեսակ բաների, հա։ Այն մարդիկ, ովքեր որ կարող են կրդինքով, իրանք իրancs քրտինքով, իրանք իրancs շնորքով, իրանք իրancs հունարով ինչ որ մի բաներ ստեղծեն, այդ մարտիկ թքած ունեն որևէ ողորմության վրա։ Եվ եթե մենք գիտակցենք, որ գիտեք ինչ, մենք օկտվելով հայական ապրանքանիշից, ոկնում ենք մեր երկրի զարգացման պրոցեսին, եւ ոչ թե շնորհակալ եմ Նելի Ասատրյան ջան, որ դա տեղադրեցիր, շատ շնորհակալ եմ։ Ահա այս դրա մասին եմ ես խոսում։ Ա մենք Պետքա հասկանանք, որ եթե մենք օգտվում ենք օտարի ապրանքից եւ հետո գալիսա ժամանակ եւ մենք հասկանում ենք, որ այդ օտարները ընդհանրապես մեր մասին ոչ մի անով չեն հետաքրքրվում, թե մեր գլխին կասետային ռումբա նետվում թե ֆոսֆորային ռումբ եւ այլն եւ այլն, թքա ունեն այդ ամենի դրայ։ Ա ուրեմն մենք եթե մերը առնենք, եթե մեր երկրի մեջ ցանկացած արտադրող ավելի հզորանալ, տնտեսական վիճակը ավելի զարգանալ, ավելի բարեփոխվել եւ այլն եւ այլն հստիա դավույթի եւ համակարգը որտեղ որ մարտի գիտացում են որ գիտես եթե աշխատում ես նաեւ հարկեր պետք կտաս ինչի մարտի մենակ մնան են ցածր շեմի վրա որտեղ որ հարկեր չեն տալիս հեղափոխությունից հետո եկած հարկային օրենսդրության համաձայն այդ շեմը անցնեն սկսեն հարկեր վճարել երկիրը ավելի զարգանա ավելի մենք մեն, մեր բյուջեն ավելի մեծանա եւ այլն եւ տեսեք հայատյացությունը այդ տեսակ ապրանքային հակառակ գնալը հայատյացությունն է համահայկական գաղափարներին դեմ խոսալը ถุนավորելը համահայկական գաղափարները օրինակ համահայկական հիմնադրամ դրան հակառակ խոսալ ถุนավորելը այդ երեւույթը դա հայատյացությունն է դա սրիկայությունն է եւ եթե մենք պետքա շարունակենք մեր բոլոր մի մեզ միավորող մարմինները կանձել փլուզել ուրեմն մեր մեջ ինչ որ մարտի կան, որոնք որ ճշնամիներ են, որոնք որ օտարներ են, որոնք որ եկել են բաշանիր որտիրեսը իրականացնեն։ որտեղ երևի դիտակցում են որ գիտեք կամած կամած հյուրանում են սրանք, կամած կամած սկսում են զարգանալ, կամած կամած ավելի միավորվում են եւ այլն եւ այլն եկեք Գնանք ու սկսենք քանդել։ Ինչա նշանակում ամբողջ եկրագնդով 1, սրանք ստեղծել են մի հատ համակարգ, որտեղ որ, որ իրանք բարեգործական հիմնադրամ են ստեղծել եւ այդ բարեգործական հիմնադրամի միջոցով մի, մի վարկյանում ամբողջ աշխարհի հայերը կապվում են իրար եւ սկսում են իրանք միջոցները ներդնել հանուն իրանք հայրենիքի, հանուն իրանք երկրի, հանուն իրանք պետականության։ Մենք դի մի բան մտածենք, որ սրանք սկսեն ատել դա եւ սկսեն չնվիրել, չոկնել, ոչ մի ձեով մոռացեք։ Անհատական հայręթող լավ լինեն, այնտեղ անհատական հայերին մենք հեշտությամբ կառնենք, այդ անհատական հայերին մի թեթև մի քիչ փողի այդ կանաչ գույնը ցույց կտանք կգան եւ կպահենք իրancs մեր մոտ, բայց միավորված եթե լինեն, կհզորանան, հետո չի գնի դրանց կառավարել։ Եվ այս զգացողությունը, այս հայատյացության անընդհատ տարածել անընդհատ եւ այլնեւանալ, դա հիմնավորված ինչ որ մի ծրագիրա, որի վրա աշխատում են շատ դուրջ ուժեր որpisi մեզ տկարացնեն։ Բայց էտենց ասենք ու նստենք կնշանակի մենք էշ էինք, լրի որտեվ ասացինք, լսացինք, ինչ որ մեկից յենթարկվեցինք ու մենք կուլ գնացինք։ Բայց մենք էշ չենք։ Եվ մենք կուլ չենք գնալու։ Եվ մենք կուլ գնալու իրավունք չունենք։ Որովհետև գիտեք ինչ։ 3 օր առաջ ապացուցվեց, որ ժողովուրդը ունի առողջ ջիղ։ Ժողովուրդը ինչքան էլ վհատված լինի, ինչքան էլ որ սուքի մեջ լինի, ինչքան էլ որ դաժան վիճակում լինի, ժողովուրդը ամենահզոր ուժն է։ Եվ ոչինչ կարող նրանց անտեսել։ Այո, աշխարհը դարձել է մատերիալ աշխարհ, փողով ամեն ինչանում են, փողով էս կան են, այն կան են, բայց գիտեք ինչ, մի հատ տեղ ա գալիս որ մարդիկ, ովքեր որ ունեն ավելի մեծ արժեքներ իրանք մեջ, թքքած ունեն այդ փողի վրա։ Այդ մեն մարդիկ, ովքեր որ կարողացել են դիմակայել ամենադժվար պայմաններում ապրեն, հանուն հայրենիքի հանուն իրանց զավակների հանուն իրանց հաջորդությունների հանուն երբևէ ասորեստանի պես ա, ասորիների պես առանց պետություն առանց հայրենիք չմնալու դիմակայում են ամեն ինչի այդ մարդիկ կհաղթարեն ամեն ինչ բայց այդ տեսակ մարդկանց գլխին ինչ որ մեկը ուզում անընդհատ հարվածած լինի որովհետև այդ մարդիկ Կամ պատինենստրուկի կարքավիճակում, որ իրանք հեշտության բանն իրանք անելիկը, կամ եթե այդ մարտիկը սկսում են խոսալ, դառնում են ժեղեր։ Եթե այդ մարտիկը սկսում են խոսալ, այդ մարտիկ դառնում են անգրագետներ, այդ մարտիկ դառնում են ա, ամպիտաններ, այդ մարտիկ դառնում են թուրքեր, հասկանում եք։ Ինչ է նշանակում հոգևոր առաջնորդ Շիրակի թեմի աչապահյան։ Ինչա նշանակում։ Հայաստանը հաղթեց։ Էդ ի՞նչ է, գուզում ասեք։ Եվ դուք ուզում եք հավատացնել մեզ առաջին քրիստոնե ազգին, որ դուք հոգևորական եք, եւ դուք աստծո цаրան եք, եւ դուք цаռայում եք ազգի հոգևոր կապիտալը արժեքը մեծացնելու Սիրի մերձավորից գաղափարը տալու པ་շտեք զմի միած եւ այլն եւ այլն այս գաղափարները տալու եւ ոչ թե դու քաղաքական խաղերս խաղում ալ իրական հոգեորական ես ուզում ես ես համոզես որ դու իրական հոգեորական ես ինչպես կարող ես դուք նման բան թույլ տալ Իրական հոգեորականները, որոնք որ իրականում ունեցել են հոգեորարժեքներ, եւ իրականում մատուցել են հոգեորարժեքներ, երկ ազգի բարոյական եւ հոգեոր կապիտալն են գնալով մեծացրել։ Այդ մարտիկ իրավիճակներում, որտեղ որ այդ ազգի բարոյական եւ հոգեոր կապիտալը վնասիտակա նույնիսկ խելագարվել են։ Բայց դու կընկած է կաթորի կռիվ տալու առանց դիտարկելու որևէ բան։ Այսինքն ինչքանով է դուք տարբերվում այն աղջկանից ով որ գրումա դա Երանի թող թուրքը գա մտնի Հայաստանի մեջ եւ սփանի բոլոր նրանց ովքեր ցայն են տվել Նիկոլին Ժողովուրդ Նիկոլը մի քանի տարի հետո կլինի արդեն թոշակի անցած մի ուրիշ ղեկավար գայ վան դուք հայest հայրենիքի պետականության մասին էկ մտածում թե անուններնա ձեզ կարեւոր թե անհատների համար է կմենակ մտածում որ անհատից ինչ թելով ով է կախված եւ ում համար պետքա ինքը ում դուդուկը պետքա նվագի այդ կարճ մտածողությունով այդ քթի տակը մենակ տենալով մենք անընդհատ կորուստների առաջ ենք կանգնում դուք հասկանում եք այդքան բանը ես չեմ անի ոչ մի բան այնտեղ ինչ որ չեմ եթե ես չեմ տենալու դրա արցունքները թորները սենտենարը դա թքած ունեմ թորների վրա էլ երեխեքի վրա էլ մյուսների վրա ինձ ինչի՞սա պետք հլը միゃ դրա հակառակը պատկերացրեք ես կնվիրվեմ ամբողջ ուժովս ամեն ինչ կանեմ ինչքան որ իմ ջանկերը ուժը տրամաբանությունը ֆինանսն ու ֆիզիկականն ու ամեն ինչը կների ամեն ինչ կանեմ կան նույնիսկ եթե ես դրա արդյունքը ինքս չտեսնեմ ես նույն ձևի զինվորի արկավիճակով պետքա գնամ Պետքա ճարաեմ, որովհետև դա հանուն հայրենիքի է։ Դա հանուն իմ ազգի է, դա հանուն իմ տեսակի է։ Եթե ես հավատում եմ, եթե ես ճաշտում եմ իմ ազգին ու իմ տեսակը, ուրեմն ես չեմ կարող անընդհատ փոխվեմ։ Որովհետև այս տեսակը մի հատ է։ Հազար հատ մարդ կգա այդ ընթացքում, հազար բան կփոխվի, տեսակը մի հատ է։ Ես դա պետքա ճաշտեմ։ Եթե ես այդ աստիճան նվիրված եմ այդ տեսակին, այդ ցեղին, այդ ազգին, այդ Գաղափարախոսության ու էյությանը ուրեմն ես անում եմ, որի մեր երեքն էլ տեսնեն։ Երեքը չտեսնեն, thorns-երը տեսնեն, thorns-երը չտեսնեն, thorns-երի thorns-երը տեսնեն։ Բայց իմ արած աշխատանքի արդյունքը նպաստելու է եւ միանալու է նրանց արած աշխատանքին, որ մենք ունենանք իսկապես հզոր հայրենիք։ Մեկ է, ինչ էլ որ ես տեսնեմ, ինչքան էլ փարքեր այսօր տեսնեմ, Մյուր էս անտեր աշկերը փակվելու է գնա։ Եթե դրանից հետո ինձl հետաքրքրի չես ազգի վերաբերял կամ էս պետականության ու էս հայրենիքի վերաբերял, ես շատ փոքր մարտ եմ որ այդ լրիվ հազարամյակների պատմություն ունեցող եւ հուսանք որ ապագային էլ էի հազարամյակների պատմություն կունա էտ տեսակ հայրենիքն ու պետականությունը դարձնեմ մենակ իմ քմահաճուկի հայրենիք։ Եվ հենց այդ աղել մեր դեֆեկտը որ մարտիկ քմահաճուկի հայրենիք են դարձրել Դա կմաճուկի հայրանիկը որ թարգմանես, թարգմանաբար կդառնա բիզնես սեփական։ Ունենալ շահեր, հարստանալ, ապորինի հարստություն եւ այլն եւ այլն տարբեր է տեսակ բաներ։ Գիտեք, եթե մենք ապերախտ մարտիկ չենք, եթե մենք ուզում ենք այսօր քթիտակ կորուստներն են մեր քթիտակ այսօր կորուստներն են բայց եթե մենք ապերախտ չենք հայրենիքին հայրենիքի հանդեպ սեփական հայրենիքի հանդեպ սեփական ազգի հանդեպ եթե մենք ճշնամիներ չենք ուրեմն մենք պետքա միավորվենք բոլորս ու բռնենք ազատագրման ճանապարը ազատագրելու համար մենք շատ բան ունենք ազատագրելու մարտիկ խմած ժամանակ Տիգրան Մեծից բռնած բոլորին հիշում են Բայց այնց լրջանում են, մտածում են մենակ քթի տակի իրա լավ լինելը։ Բայց այնտես չի լինի, ժողովուրդ։ Դուք գիտեք է՝ Տիգրան Մեծյան Հայաստանից միջերմուտի ինչքան է փոխրածել։ Բ կփոխրանա։ Եթե անընդհատ աթորի կռիվ մենակ լինի ոչ թե գաղափարի համար պայքար, կփոխրանա, բայց ի՞նչ կլինի։ Մենք горծ ունենք անելու։ Եվ այդ գործը մենք չենք կարողանել ատելությամբ։ Այդ գործը պետք է մենք անենք սիրով։ Այդ գործը պետք է մենք անենք հանուն հայրենիքի, հանուն մեր զավակների, հանուն մեր <th>ների, հանուն դեռ հարուրավոր չծնված սերունդների։ Հանուն այն երախտագի։ Կներեք, թող իրանք ներեն ինձ, որ ես երախտագի եմ ասում։ Իմ տարինից դուրս գալով։ Բայց իրancs որպէսի պաշտոնը ասեմ հերոսների։ Ազգային հերոսների որոնց իրենց կյանքը չխնայեցին սեփական հայրենիքի համար։ Այդ դրանք են ամենահզոր տղերքը, այդ դրանք են ուժեղ տղերքը։ Ո՞չ թե նրանք, ո՞չ թե նրանք, ովքեր այդ հերոսների՝ մյուս աղբերների, որոնց կյանքը փրկվեց, այդ դաթարից մեկ ժամ չանցած արդեն կանդում էին ամբողջ հայկական parlamente եւ այլն եւ այլն, որտեւ author-ը կռիվը արդեն սկսել էր։ Եկեք էստեղ դրամաբանությամբ միատես ամեն ինչը փորձենք իրար կապենք եւ հասկանանք շահերը ինչ են ումն են այդ ինչ շահերը ինչի համար են դրանք առասարակ եւ հասկանանք լավ շահերն էլ մյուսն էլ մյուսն էլ թքած ամեն ինչի վրա ուրա գնալու այս տեսակ ճանապարով այս տեսակ ապելության ճանապարով Այս հայրենիքը իր պատմությամբ առասարակ։ Էս ենք տալու մեր երեխային։ Մեր <th>ռներին էս ենք տալու։ Ահա սա ձեր հայրենիքն ատելությամբ լծված։ Ոչ մի ազգային գաղափար չենք կարողանում ի մի բերենք։ Տարիներ ի մի էինք ել դուները չեկավ սկսեցին քանդել։ Որ մի հատ միամիտ երեխա։ Միամիտ։ 11 տարեկան, 10 տարեկան երեխա։ Ձեզ գա հարցնի որպե՞ս ծնող։ Ասի pap, mom։ Մենք Երևանի մեջ պատտում ենք, գնում ենք, նայում ենք, քայլում ենք եւ այլն եւ այլն, տեսնում ենք որ այսքան շքեղ պալատներ, դղյակներ եւ այլն եւ այլն, այսքան այլ, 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 թանկանոց rois-rois-ներ ռոզ, ռոզ, ու Maybach-ներ ու եսին ինչ էր ասես, էլ Ferrari-ը, Lamborghini-ի ինչ որ մտովը տանցնի կա։ Դա մենք ո՞նց ճունեինք, ասենք, միջոցներ զենք <ZENK> զինամթերքի <ZINAMATI> <ZENK> առումով որտեվ հաստատ մեր տղերքի դուխը ոչ մեկ չուներ կրվելու կամքը ոչ մեկ չուներ բայց մենք ո՞նց չունենք պապ մամ մա, երախեն որ հartzնի 10 տարեկանը ի՞նչ, սիրելի, գարխներ, ինչ բա, է կբացատրելու սիրելի օլիգարխներ ի՞նչ է կբացատրելու բայց պատկայացրեք մի որ ձեր երախեն ձեր թորը ձեր կանգնի տենց հartz-տա ասիես որ սենց ունեք էս ամեն ինչերը ունեցել է կևանը Բայց ոնց ա որ ճունեիք այդ, կամ ասենք խոսքի օրինակ, այդ շրայլ բաները, այդ ասենք, չգիտեմ էլի, այդ այդ տներ մները, որ սարքել եք, ասենք, իշքան տեղա ձեզ պետք ապրելու համար։ Գիտեք, մի անգամ Արթուր Մեսջանը մի լավ խոսք ասած, ասած այդ ուտել, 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 ուտած, ասած՝ «տղե, հասկացեք, ճուտելն էլ նա кайֆ բան»։ Ճուտելն էլ նա լավ բան։ Այսինքն, միչև երբ պետի ուտեն մինչև երբ մինչև ուր հետո մի օր էt երեքը հետո մի օրն խղճիտ հետ որ արդեն նստում ես հաշվի որտեվ արդեն տարիներն ու ժամերը դառնում են քեզ համար իմաստալից շատ իմաստալից բաներ շատ արդեն իմաստալից երբ որ կյանքի տարիների հետ նստում ես արդեն հաշվի ոչ թե ցուցամոլության տարիներ։ Ла, էդի ցույց տվեց իր էդի սարքիր, ավելի մեծը սարքիր, ավելի շատ առար, դու ավտոների ամենաթանգունները հիմա սամալյոտներ ունես, էս ունես, են, հետո վերջում ինչ որ մի հատ պահ կա, մենության պահը։ Բոլորը հեռացան։ Գնացին։ Մնացիլ մենակ։ Ինչ ես պատասխան տալու, դու քո խղճին, դու քո զավակին, որ հարցնում ա, բայց ինչի սենց եղավ։ Ինչ ես պատասխան տալու։ Կարա կասեք Լավ, ընդունենք, որ դուք էլ մեր ազգից եք։ Այդ երկրում, չգիտեմ, տոնց այդ պարկերը, այդ SNN-ն, չգիտեմ, եսինչ ազգի երկի չին վերենք երկի 500.000-ի վարդ առնենք, եսիմ եսքանի էս առնենք, չգիտեմ, այն առնենք, այն առնենք, այն առն։ Լավ, մեզնից է։ Արա, դուք էլ մա տղեկ ջան, պատասխանեք, ի՞նչ է պատասխանելու, որ այդ երեք են քորփեն գա։ Ան 8-10 տարեկանը ձեզ հարցնի բան չի սենց եղավ։ Մա դուք ձեզ այնց էիք, ո՞նց որ աշխարը մերնա, մերնա, աշխարը մերնա։ Ատենց այդ այդ երկերիտակ, այդ երկիշներին փող է հեկտալի, դրանք է դնում, գրռծնում են, աշխարը մերնա, մերնա, աշխարը մերնա։ Ամեն մի հայ աշխարի տերնա եւ այլը այդ տենց այդ չգիտեմ, menk'el naymenq'en amenatank avtoner, amenatank, այս amenatank են, արա մարտիկսկի կատու կամ շունչ են կարում, բայց այրուցեք պահում կամ չգիտեմ, արչեք պահում կամ եսի մինչե կանում, արա ախպեր։ Պապի ջան, հոպար ջան, բայց ի՞նչ եղավ։ Ինչ եղավ։ Ինչ եք պատասխանելու տղեկ։ Ինչ եք ասելու այդ երեխերին, որ այդ երեխեքը բավարարված դինեն։ Որ դուք այդքան բանի հասնելուց հետո այդ երեխու դեմ չփոխրանաք, չդառնաք խաղալիք, ծիծաղալու առիթ։ Ինչ եք պատասխանելու։ Ես գիտեմ հիմա բոլորը ովքեր որ լսում են, մտածում են, ասում են, «阿拉տոլա, մորացիարա» არა դու նայի քո գործերը լավ վլնին այ բրթես առաջ նայ այսենց իբրեմ վեկալը սաք քեսնովան է սա sense sense դուք եք մտածում բայց հայ մարդիկեր ուրիշ բան են մտածում հայ մարդիկ մտածում են իսկապես որ կյանքում ավելի թանկ բաներ կա քան այդ ձեր առած այդ թանկ ապրանք եղենը որը որ կոպեկ չարժի որը կոպեկ չարժի դեպ դրա համար Հարկավոր է այսօր գոնե հասկանալ իրար, միավորվել իրար, ճաշտել իրար։ Ինչի՞ եմ ես մեկ միանգ քանի անգամ արդեն հաղորդման մեջ ասում եմ, ես ճաշտում եմ իմ ազգին, իմ համար իմ ազգը ճաշտան մունք, հա, այո։ Այդ որ ասում եք Գարեգին Նժդեհ, նշտե�, Գարեգին Նժդեհի բարերն է կօկտագորցում, դուք գիտեք որ Գարեգին Նժդեհ ցեղակրոնն է։ Ինքը ազգապաշտ է եղել։ Գիտեք։ Հիմա եթե ես եմ ասում ճաշտան մունքի ծրեվ ազգի, Այո, պաշտանմունքը շատ ավելի մեծ ու կարևոր գաղափար է, քան ուղագի դա որ հայա հայա։ Այդտեղ հայա հայա, հայակ ենք կծեցենք, գյարդենք, ձեռից կվեկալենք ինչ ունի չունի։ Որ օտարներ կարողա վախենայինք, ենք այն որովհետև կարողա մլիցա զանգի օրնակի համար։ Բայց եթե տրամաբանությունը գահասնի դրան, որ պաշտանմունքա ոչ թե ուղագի գիտակցություն որ հա դիմացինս հայա, եթե պաշտանմունքիա վերածված հայի մյուս հայերի միջև փոխհարաբերությունը աշտամունքի է էթե վերածվում գիտեք օրինակ մարտիկ եկեղեցում քվուր չեն տալի հայոյանք չեն ասում չէ կներեք էլ մի քիչ բարեր է այսպես ներողություն եմ խնդրում բարի այդ բոլոր բարերը գրական բարերը գիտեմ ես բայց ուզում ասեմ միձևի տնավարի ասեմ որ ավելի པարզ լինի գիտեք ինչի չեն հայոյում եկեղեցում դե ասում են ապեր էսի աստուտուն աստաչիկ է էլի էլի քվուր տալ չի կարելի բանել մեր հայերը խոսք ունեն արտահայտության ասիմա եկեղեցու դուրը մարդ չեն ծեծում ախպեր ինչի՞ չես ծեծում ինչ տարբերություն եկեղեցին է շինությունը եթե խնդիր ունես հետը բрни ծեցի ինչի՞ չենց են եկեղեցու դուրը ախպեր աստուտուննա իսկ եթե եկեղեցու մեջ օրինակ ասենք չեն ասում սուտ ընդ էլ գնում աղօթում են սուտ մեղկերի թողություն վանես գում դուս են գալի դուս են խապում Բայց եթե մեր մեջ պահենք այդ եկեղեցին ազգային իմաստով եւ մեկս մյուսին աշտանմունքիպես վերաբերվենք, ասենք ի՞նչم կարա խափեմ ես իրան, ինքը հայ է։ Ի՞նչم կարա անկեղծ չլնեմ իրա, ինքը հայ է։ Ի՞նչم կարա իրա ուզածը չանեմ, որովհետեւ ինքը հայ է։ Ինքն էլ է տենց իմ մասին է մտածում։ Վերջ։ Մեր հոգիների մեջ կառուցեցինք մեր տաճարները, մեր հավատքի տաճարները, մեկս մյուսին աշտելու։ Եվ մեկս մյուսին նվիրվելու, մեկս մյուսին չդավաճանելու, մեկս մյուսին չվիրավորելու, չխափելու, չկցելու։ Եթե մենք դա կառուցենք ինքնստինքյան կմակերվի մեր մեջ այս կեղտը, որը որ տարբեր ուղություներով ձգվող, տանող, ասենց փողի առագաստներով սարքված նավեր են, որ ճոճվելով տանում են եւ Չգիտեմ ավելի ճիշտ բաներ չասեմ, հա, բայց ամեն դեպքում այդ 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 մոլուցքը, այդ փողամոլությունը, մատերիալիզմը եւ այլ կեղտոտիզմերը գերանան մեր մեջից, որտեղ մենք կհասկանանք, որ ավելի բարձր արժեքի ենք մենք պատասխան տալիս։ Եվ այդ ավելի բարձր արժեքը դա մեր հայ լինելն է եւ մեկսյից մյուսին ճաշտելն է։ Ոչ թե մենակ սիրել ճաշտել։ Ճաշտել Սիրելը դա զգացողություն է։ Սիրելը կարող է սիրել, ահ, Զաժիգալկա, քրակայրիչ։ Շատ եմ սիրում, որովհետև միշտ վառում է, ինձ չկա որ հังարց չվառի։ Ինքը չի խոսում իմ հետ, չի պատասխանում։ Ես ուղակի իրան սիրում եմ։ Ժամացույց, կոշիկ, շունը սիրում եմ։ Ինչի պատասխանում, ես ուղակի սիրում եմ։ Երբ որ գալիս է հերթը մարդուն, պիտի արգես Այդ հարգանքից պիտի ծնվեն տարիների ընթացքում արժեքներ։ Մենք պիտի մեկսյուսի համար դառնանք անփոխարինելի արժեք, որ մենք կարողանանք մեկսյուսին պահենք։ Այդ այա աշխատանքը։ Ո՞չ թե ստիդել։ Սիրես ի՞նչ։ Զգացական ինչ որ մի բան, որը որ, -որ կար արագ մարի, երբ որ շահը մեջ տեղեկավ էլ չեմ սիրում ինչպես ընտանիքները կառուցվելուց, երբ որ ասում են շատ են իրար սիրում, շատ են իրար սիրում, հետո վեցամիս հետո այնի միած ուրիշ փաստաբանը, վարձանի ուրիշ փաստաբան, դու ընդ էլ ալի քանդում, սپانում իրար այն վերջի կոպեկը իրարից փոկում, բա ինչ եղավ։ Է որտեվ սիրով վրա էր կառուցված այդ ընտանիքը։ Հարգանքի, արժեքի վրա չէր կառուցված։ Առաջացան այլ շահեր, փաստաբանները մտան մեջ, ասացին կարամես փոկեմ, կարամեն փոկեմ, դե փոկիմ ինչ չէ վերջի խազը։ បա ինչ ché իր մտածում այն ժամանակ երբ որ սիրո խոստովանություններ եւ այլն եւ այլն անիմաստ բաներ էին անում այ այդ եդ նույն այդ խմած մարդկանց հայրանիկի կենացներ խմեն նա ու հետո երբ որ շահի մոմենտը գալիս է որ ինքը կարա ինչ-որ մի բան ավելի կը քրճի ինքը թալանում է թքած ամեն ինչի վրա ախպեր ջան անցածն ես ամեն ինչը ժողովուրդ Հիմա մեր ժամանակնա միավորվելու, հիմա մեր ժամանակնա միմյանց աջտելու, հիմա մեր ժամանակնա աշխատելու, որովհետև մենք ունենք 5 տարի ժամանակ։ Այդ 5 տարում Հայ Հայց կանիրա բոլոր առևտրները, հայ ամեն հայ օրը մի դոլար կտรามադրի, որpիսի մեր գիտահետազոտական կենտրոնները Foundation <chat> of Armenian Science and Technology-ն Զարգանա, ունենա մեծ աջոր միջոցներ, որ բոլոր աշխարի բոլոր գիտնակաները ովքեր որ Գնացել են ինչ որ երկներ վճարվում են, մարդ մարդ այդ մարդկանց վերադարձնենք, այդ մարդկանց վճարենք տարեկան 3-400.000 դոլար աշխատավարձեր, եթե մենք օրը մի դոլար ամեն հայ արժեք որպես վճարի, մենք հեշտությամբ դա կտանք, օրը մի դոլար։ Ամեն հայ։ Մեծ բան չեմ ասում։ Եվ դա արդեն ես այդ նախագծի մասին խոսում եմ, են, կարող եք հետևել, միանալ եւ այլն եւ մտեք Fastimech, ծեր ներդրումանը կամ ամեն ամիս այդ գումարը տակ։ Մենք դա կտանք։ Մեր երկրում կստեղծվեն խաղաղական ուժեր որովհետև ժողովուրդը դայա ուզում որ այդ քաղաքական ուժերը ծառային իրենց կլինի հիմա էս իրավիճակը մի քիչ լավ չստացվեց որովհետև բնականաբար որտեղ որ փողը որ մտնում չպջանում, մտավ, պորձեցին, ինչ, է այդտեղ ամեն ինչ փչանում է փողը մտավ փորձեցին փչացնել եւ այնum ինչորից է էդ էլ կհարթվի գա իրատեղը բայց մենք պետք է բաշտենք մենք պետքա հարգենք մենք պետքա սիրենք պետքա նվիրվենք պետքա տանք որ հետո սпасենք արցյունք ոչ թե թուրքը մեզ ասաց հայ հուրույթ գնացեք ատեք ձեր պետությանը ձեր պետականությունը քանդեք եւ այլն եւ այլն ու քանդեցինք չէ եկեք նայեք առաջ եկեք նայեք առաջ եկեք ամեն հայ որտեղ որ ապրում եք ձեր կողքի հային բաշտենք Ми խափեք իրան։ Չեք կարա եկեղեցու դռուն ցուտ չեն ասում։ Պատկերացրեք այդ հայնը նույն ձևի տաճարակ իրա, ոնց որ դուք ձեր տաճարը ձեր հոգու մեջ, ձեր սրտի մեջ իրար ճաշտում եք։ Եվ չեք պատրաստվում որևէ գումարի համար, որևէ գումարի դիմաց։ Իրար դավաճանել, իրար քցել, իրար խափել այդ ժամանակ, այդ ժամանակ։ Մենք կզգանք հաղթանակի բեր կրանքը ինչև էտ էս ատելությամբ ոչ մի անգամ ոչ մի անգամ մենք չենք կարող ունենալ որևէ հաղթանակի անգամ նշուններ եթե մենք էս աստիճան բարակ տված շարունակենք մնալը շնորհակալ եմ բոլորից հետ ես անընդհատ շարունակելու եմ խոսել էս հայհայից առևտուր անելու մասին անընդհատ շարունակելու եմ խոսել որ ամեն օր մի դոլար ամեն մի հայն կնվիրաբերի հայինելու արժեքի իբրև իրամուծումը կանի որ բարձր տեխնոլոգիաները մեր երկրում զարգանան 5 տարի ժամանակվա մեջ եւ մեր ազատագրման պայքարը արդեն կլինի անխուսափելի անխուսափելի դուք պատկերացնում եք միあսենց մդկով թրիճ կարը 5 տարի հետո եւ այդ մդկով թրիճկով տեսեք 5 տարի անց եթե գիտությունը այն աստիճանա զարգացել որ աշխարի լավագույն գիտնականները հավակվել են եւ վճարվում են Ձեր հավաքական ուժի միջոցով եւ ծառայում են մեր պետությանը, մեր պետությանը մեջ են ստեղծագործում արարում։ Մենք այլ խանգարել չի լինի։ Շնորհակալ եմ բոլորիդից, տեսուն ձեզ միշտ որ հանդիպում, լավ մնացեք, ամփոփսանք եղեք եւ սիրով եղեք։ Պահպտենք միմյանց։